Պարոն Գևորգյան, ինչպես է խորհրդարանական աշխատանքը պատկերացնում եւ մասնավորապես կուզեմ տնտեսական խնդիրներին անդրադառնալով նշել, որ հանրապետական կուսակցությունից նշում էին արդեն որպես արտախորհրդարանական ընդդիմություն իրենք, որ թռիչքային աճտեղի չունեցավ, այն ինչ որ խոստանում էր իշխանությունը, իմ քայլը դաշինքը։ Խորհրդարանական աշխատանքը պատկերացնում եմ այնպես, որ ինչպես գրված է օրենքներում, այսինքն օրինաստեղծ աշխատանք, վերահսկողություն գործադիր իշխանության նկատմամբ, ինչ վերաբերում է տնտեսական թռիչքին, եթե որևէ մեկը կարծում է, որ 8 կամ 9 ամսվա ընթացքում կարող է լինել տնտեսական թռիչքի դրսևորումները, չարաչար սխալվում, հա, իհարկե, մենք արդյունքները կզգանք, կարծում եմ, մինչև այս տարվա 3-րդ եռամսյակի ավարտ, 4-րդ եռամսյակի սկիզբ, մենք կզգանք արդեն ցուցանիշների տեսքով։ Եվս որոշ ժամանակ անց արդեն այդ դրսևորումները կիջնեն արդեն մեր բնակության գերբանների մեջ, հա, կոպիտ եմ, շատ կոպիտ երևի արտահայտվում եմ, բայց այդպես այսքան բոլորի համար արդեն զգալի կլինի, կարծում եմ արդեն 2020 թվականից, իսկ այն, որ դրսևորումներ կան, այն, որ որոշակի շատ հետաքրքիր զարգացումներ կան տնտեսության մեջ, որակական փոփոխություններ շատ բավականին, նույնիսկ ինձ համար անսպասելի փոփոխություններ կան, դրանք կարծում եմ կներկայացնենք առաջիկայում, երբ որ արդեն սկսվի այս սարաղակարքային այս պահերը, որ կանցնեն, արդեն կանցնենք տնտեսական զուտ, արդեն հարցերի քննարկմանը տնտեսական, այդ ժամանակ արդեն կբերվեն թե ցուցանիշները, թե որոշակի միտումների մասին որոշակի վերլուծություններ կլինեն, եւ դուք կհամոզվեք, որ կան դրական շատերական որակական փոփոխություններ։ Այդ տարբերությունները, եթե համեմատելու լինենք նախկինում, երբ հանրապետական էր դեռևս իշխանություն, եւ այժմ արդեն որոշակի տեղի ունեցած փոփոխությունները, թեկուզ թվային ցուցանիշներով կամ ընդհանուր առմամբ դրամաբանության առումով ինչն է փոխվել։ Դե վերջին շրջում այն ինչ որ ասենք այս պահին կարող եմ դուք ցուցանիշներ եք ուզում մի քանի, թե թվային, հա, օրինակ մենք այս տարի շատ քիչ պետական պարտք ենք ավելացրել, շատ քիչ, ու ունենք բավականին տպավորիչ տնտեսական ակտիվության աճի ցուցանիշ, հա, սա շատ ինձ համար օրինակ շատ ուրախալի է։ Արդյունաբերության մեջ ունենք շատ կտրուկ փոփոխություններ այն իմաստով, որ հանք արդյունաբերությունը, որը մեր տնտեսության հենասյուներից էր եւ առայժմ ցավոք սրտի դեռ մնում է, կտրուկ նվազել է, սակայն ընդհանուր արդյունաբերության նվազում չկա, դա ինձ համար շատ գոհունակություն է ներշնչումից, բայց կան իհարկե խնդիրներ, օրինակ գյուղատնտեսության մեջ կան խնդիրներ, որոնք էլի կարծում եմ ոչ շատ բարձ լուծելի խնդիրներ են, եւ մենք այդ խնդիրների լուծումները կներկայացնենք։ Պարոն Գևորգյան, Նիկոլ Փաշինյանը նշել էր, որ մեկնարկում է արդեն տնտեսական հեղափոխության փուլը։ Ինչ է կարծում, որքան կտևի, ինչպես է դա տեղի ունենալու։ Տնտեսական հեղափոխությունը երբեք չի դադարելու, նախասեմ, որովհետև չկա որևէ ցուցանիշ, որը կոնկրետիս կգոհացներ, հա, կարող է ուրախացնել, բայց ընդհանրապես գոհացնել, որովհետև մենք այնքան հետ ենք ընկած մեջ երազած, հա, տնտեսության մակարդակից, որ որքան էլ աճեցնենք, դա մեզ չի գոհացնելու իհարկե, բայց ասացի, որ տնտեսական հեղափոխության այսպես միտումները արդեն որոշակի դրսևորումներ, որոշակի ցուցանիշների տեսքով մենք արդեն շատ շուտով կունենանք, իհարկե առաջիկա մի քանի 3 ամիսներին կունենանք ոչ այնքան ուրախալի ցուցանիշներ, բայց դրանք այսպես չեն արտահայտի տնտեսության որակական վիճակը, հա, էլի կախված հանք արդյունաբերությունից եւ մի քանի այլ հանգամանքներից։ Give me the